Թույլ տվեք իմ ելույթը սկսեմ մի անմեղ բառախաղով։ Երբ Ռոբերտ Քոչարյանը ազատվեց վերջերս, ինձ մոտ տպավորություն ստեղծվեց, որ մենք Հայաստանում անցումային արդարադատության փոխարեն ունենալու ենք անցողիկ արդարադատություն, որ Հայաստանում արդարադատությունը անցողիկ չլինի, որ մենք ունենանք անցումային արդարադատություն, լուրջ և արդյունավետ, նախ և առաջ պետք է հասկանանք, ինչ ենք մենք դրա տակ հասկանում և որն է առանցքը այդ արդարադատության անցումային, հատկապես Հայաստանի իրավիճակի համար։ Նախ և առաջ մենք պետք է հասկանանք, որ խնդիրը հակամարտության մեջ է, որը տեղի է ունենում հասարակության և պետության մեջ, որովհետև մի երկրում, եթե պետական իշխանությունը տարիներ շարունակ սպանում է մարդկանց, ծեծում է մարդկանց, ունե զրկ